Մայրենի երկրորդ դասարան դաս 7 Երկնքից 3 խնձոր ընկավ։ Իրիկոն արևը շատ էր հոգնել, ման էր եկել ամբողջ օրը։ Հերիքի ասաց. գնամ պարկեմ ու քնեմ։ Տերևն ուրախ սվսվում էր կանգարավ։ «Ես ի՞նչ է ասաց», արևն էլ չի երևում։ Ես էլ պարկեմ ու քնեմ։ Թռչնակը երկում էր ծառի վրա հանկարծ լռեց։ «Ես ի՞նչ է ասաց» Ո՞վ տերև է սովսվում, ո՞վ արևն է երևում։ Ես էլ գնամ ու քնեմ։ Նապաստակը ոստոստում էր թփերի տակ, ականջները սրեց։ Իս ի՞նչ է ասած։ Ո՞վ թռչնակ է ցոլվում, ո՞վ տերև է սովսվում, ո՞վ արևն է երևում։ Ես էլ գնամ ու քնեմ։ Հարցեր։ Ինչու է հոգնել արևը։ Ինչ է անանում տերևը, թռչնակը, նապաստակը։ Ինչու նրանք որոշեցին քնել։ Ուղագրական բառը հոգնել։ Լսում ենք ք, գրում ենք գ։ Վարժություն 1։ Գտիր թե ինչ սխալներ կան նկա նկարում։ Որն է ճիշտը։ Նկարում օրինակ սխալ է պատկերված լուսինը։ Օրը ցերեկով լուսինը չի երևում։ Երևում է միայն արևը։ Աստղերը նույնպես չպետք է երևան նկարում պատկերված է ձմեռ, սակայն ունենք ծիածան։ Նավակով լողում են ցամաքի վրա, দահուկները քշում են լճի վրա, դա նույնպես սխալ է։ Ձմռանը ցաղիկներ չեն լինում, իսկ գնացքը ամպերի միջով չի շարժվում։ Իսկ դուք ինչ սխալներ կարող եք գտնել։ Վարժություն 2։ Որ բարերն են ընկերներ։ Պայծառ արև, կանաչ ծերև վախ կոտնապաստակ երկող թրշնակ անդգծիր առարկա ծույց տվող բարերը առարկան ծույց տալիս տերև արև նապաստակ եւ թրշնակ բարերը վարժություն 3 հարցերին պատասխանիր այնպես որ բոլոր պատասխանները սկսվեն ոյով հյով մյով յեյով շյով Օրինակ, այով կարելի է պատասխանել այսպես։ Ոուր է իր գնացել։ Անտար, ի՞նչ տեսար։ Արջ, վախեցար։ Այո։ Ո՞վ կար քես այդ։ Աշոտը, նա էլ վախեցավ անշուշտ։ Հիմա եկեք պատասխանենք ヴォյով։ Ոուր է իր գնացել։ Որոտան։ Ի՞նչ տեսար։ Որ sorts։ Վախեցար։ Ոչ։ Ո՞վ կար քես այդ։ Ոսկանը, նա էլ վախեցավ ոչ Հիմա հ հ-ով պատասխանենք Ոուր է իր գնացել Հանքավան Ինչ տեսար Հովազ վախեցար Հա Ով կար քես այդ Հրանտը Նա էլ վախեցավ Հա Պատասխանում ենք մ-ով Ոուր է իր գնացել Ինչ տեսար Մկնիկ վախեցար մի փոքր Ով կար քես այդ Մարինեն Նա էլ վախեցավ, մի փոքր։ Ոուր է իր գնացել։ Երևան։ Ինչ տեսար։ Եղնիկ, վախեցար, երբեք։ Ո՞վ կար քես այդ։ Գերազիկը։ Նա էլ վախեցավ, երբեք։ Ոուր է իր գնացել։ Շամբուտ։ Ինչ տեսար։ Շուն։ Վախեցար։ Չգիտեմ Ժայով ինչ կպատասխանենք։ Ով կար քես էդ շուշանիկը նայ լվախեցավ դարձալ նույն բառը պետք է կրկնենք բայց ի՞նչ կարող ենք գրել վախեցարի պատասխան որպես Որսորդն անտարում որսեր որոնում կանգնեց Էս ի՞նչ է ասած ոչ նապաստակ եւ աստալես ոչ թռշնակ է ցալվում ոչ տերև է սփսվում ոչ արևն է երևում ես էլ գնամ ու քնեմ Լուսինը ծաքեց ցած նայեց Ինչ լավ է ասած ոչ որսորդ եมาն գալիս Ոչնապաստակ եւ աստալիս ոչ թռչնակ է ցլվլում ոչ տերև է սփսվում ոչ արեմնա երևում մենակ ես եմ որ անկում քեֆ եմ անում երկնքում հարցեր ինչու ворսորնել ուզեց քնել կարթա ինչ ասաց լուսինը եթե դու լինեիր լուսինը ինչ կանեիր վարժություն 1 բարերն այնպես դասավորիր որ ծածվի նախադասություն Արևը շողում է երկնքում։ Որսոր նանտարում, որսեր անում։ Վարժություն 2։ Շարունակիր։ Մատիտով գծում են, պրետինով ջնջում են, ջրաներկով նկարում են, կանոնով չափում են, կավիճով գրում են։ Վարժություն 3։ Երկու բարից մեկ բար։ Թեյաման, ծովապ, խոթունց։ Ուղագրական բառը ո՞ր sorts։ Լսում ենք վո գրում ենք վո։ Լսում ենք թ գրում ենք դը։ Վարժություն 4։ Բանաստեղծությունը վերնագրիր՝ Արราวոդ եւ արտնացյու հերոսներին։ Վարժություն 5։ Ո՞ր բառը պետք է գրվի նախադասության մեջ։ Քարը, տերևը, մուտը, արյոցը։ Երբ մտննում են շատ կենթանիներ քնում են վարժություն 6 Ինչ գույնի է տերևը՝ կանաչ, արևը, դեղին, լուսինը դեղին, գիշերը մանուշակագույն կամ սև, զատիկը կարմիր։ Հանելուկ. Մի լավ բան կա աշխարում, գունավոր ու սիրուն։ Ափսոս տեսնում ենք նրան, երբ քնած ենք լինում։ Երաշ։ Վարժություն 8. Ճշտիր բնագրով եւ գրի՛ր տետրում։ Արևն անտարում, որսեր որոնում։ Նապաստակը երկում էր цаրի վրա, որ sort նուրախ սվսվում էր։ Տերևը vos տոստում էր թփերի տակ։ Սուտասանը։ Լինում է, չի լինում՝ մի թակավոր։ Այս թակավորն իր երկրում հայտնում է։ Ով այնպիսի սուտ ASCII, որ ես ասեմ սուտ է, իմ թակավորության կեսը կտամ նրան։ Գալիս է մի հովիվ, ասում է թակավորն ապրած կենա։ Իմ հայրը միայն ըստի դաղանակ ուներ, որ այստեղից մេգնում էր ու երկնքում աստղերը խառնում։ «Կը պատահի», պատասխանում է Թակավորը։ «Իմ պապն էր մի ծխամորջուն էր, մի ծայրը վերանին էր դնում, մյուս ծայրը մេգնում արեգակից վառում»։ Ստախոսը գլուխը քորելով դուրս է գնում։ Հարցեր. Ինչ էր հայտնել Թակավորը։ Ինչ սուտ ողինեցովիվը։ Եվ Թակավորն ինչպես հաղթեց նրան վարժություն 1 շարունակիր ստախոսնի՞ չե անում սուտ է խոսում ճշտախոսն ինչ է անում ճիշտ է խոսում քչախոսն ինչ է անում քիչ է խոսում շատախոսն ինչ է անում շատ է խոսում վարժություն 2 գտիր թե ինչ սխալներ կան նկարում որն է ճիշտը սխալները գտեք ինքնորոйно գալիս է մի դերցակ ասում է Ներողություն, թակավոր։ Ես շուտ պիտի գայի, ուշացա։ Գետը շատ անձրև եկավ։ Կայծակները տրակեցին, երկինքը պատրվեց, գնացել էի կարկատելու։ Հա, լավ է արել, - ասում է թակավորը։ Բայց լավ չէ իր կարկատել։ Այս առավոտ մի քիչ անձրև ཐապվեց։ Սա էլ է դուրս գնում։ Ո՞նց է, է մտնում մի աղքատ գյուղացի կոտը թևիտակ։ Դու ի՞նչ ես ոզոմ այ մարդ, - հարցնում է թակավորը։ Աղքատը. Ինչ որ բան է ասում թակավորին։ Սուտ ես ասում։ Ես քեզ ճարտք չեմ։ Թեև որ սուտ եմ ասում, թակավորությանդ կեսը тур, ասում է գյուղացին։ Չէ, չէ, ճիշտ ես ասում։ Խոսքը փոխում է թակավորը։ Թեև որ ճիշտ եմ ասում։ Հարցեր։ Ինչպես դերցակը պարտվեց։ Գուշակիր։ Աղքատնի՞չ սուտ ողինեց։ Վարժություն 1։ Ինչ է անում արտիվը։ Թրճում է։ Ինչ է անում օձը, սողում է։ Բարժություն երկում։ Ձերցակը կարկատում է երկինքը։ Ստախոսը խորում է իր գլուխը։ Գյուղացին ինչ որ բան է ասում թակավորին։ Հովվի հայրը խառնում է, է աստղերը։ Ուղագրական բառը աղքատ։ Ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Հիշում ենք անպայման գրում ենք ղըյով վարժություն 3. Կազմիր մի նախադասություն, ինչպեսի՝ ով ինչ է անում որտեղ հարցերի միջոցով։ Օրինակ՝ փոքրիկ երեխան խաղում է բակում։ Կարմիր ծաղիկը açում է դաշտում։ Արած շատի հետևից ընկնողը քիչն էլ կկորցնի։ Ինչպես է շունը մարդուն ընկեր դարձել։ Վաղուց, շատ վաղուց շունն անտարում մենակեր ապրում։ Որոշում եմ և կերճ արել։ Դիմում են ապաստակին։ Նապաստակ՝ «Արի միասին ապրենք, շատ բարի, համաձայնում են նա»։ Սկսում են միասին ապրել։ Շունը գիշերը հաճախ հաճում է։ Շուն՝ «Մի հաչիր, ցայլը կգա եւ մեզ կուտի», - ասում են ապաստակը։ Վախ կոտի մեկը բացականչում է շունը եւ գնում գայլի մոտ։ Երբ գիշերը նորից սկսում է հաչել, գայլը վախեցած շշնջում է։ Շուն զայնը կտրիր, արջը կգա եւ կպատարոտի մեզ։ Թողնելով ցայլին, շունը վազում է վազում եւ հանդիպելով արջին ասում է. Արջ, շատ եմ խնդրում, եկ միասին ապրենք։ Հարցեր. Ինչու է շունը դիմում նապաստակին, ցայլին, արջին։ Շունն ինչpes իմացա որ նապաստակն ու ցայլը վախ կոտեն։ Ինչ է կարծում, շունն ու արջը կընկերանան։ Բարժություն 1։ Բար քամոցի նապաստակ բարի դարերով کازմիր նոր բարեր ապտակ տակ տապակ Իսկ դուք ինչ բարեր կազմետիկ արած շամպոնի կողքին աղվես չի ապրի ուղագրական բարերն են շշնջալ բախկոտ ինչպես լսում ենք այնպես գրում ենք վարժություն 2 տառ հանելուք Ինչն է ի՞նչը Շան արջեվում է փոշու մեջ շտառնը։ Վարժություն 3։ Հետաքրքիր է։ Շունն առաջին քենթանին է, որ մարդն ընտելացրել է, այսինքն՝ ընտանի կենդանի է դարձրել։ Վարժություն 4։ Կարթա եւ սովորիր։ Բարերի այն խումբը, որը միտքի արտահայտում, կոչվում է նախադասություն։ Արջը համաձայնում է, գիշերը ըստ իջ սովորության շունը նորից սկսում է հաչել։ Շուն՝ շատ եմ խնդրում, մի հաչիր։ Մարտը լսելով, քո հաչոցը մեր կողմը գա, ասում է արջը։ Սա ինչ բան է։ Բոլորն էլ վախենում են, մտածում են շունը։ Եվ արջից նույնպես բաժանվում է։ Երկար ճանապարհ անցնելուց հետո հանդիպում է մարթուն։ Մարտ՝ արի միասին ապրենք։ Լավ, համաձայնում է մարթը։ Ինչպե՞ս միշտ շունը ጊշերը դարձյալ հաճում է մարդն արտնանում է եւ ածում ապրես հաչիր հաչիր ինչքան ուզում ես աչնու գայլը կվախենա եւ մեր կողմը չենգա ո՞ ինչ լավ է բացականչում է շունը ուրախությունից փոչը շարժելով վերջապես ինձ համար անվախ ընկեր ճարեցի հարցեր շունն ինչի՞ց է իմանում որ մարդն է ամենաանվախը դու ինչպե՞ս Դու ինչպիսի ընկեր կընտրեիր՝ վախկոտ, համառзак, բարի, ուժեղ, թե խելացի։ Ինչու։ Բարժություն 1։ Նախադասություններից արտագրիր այն բառերը, որոնց ցույց են տալիս, թե ինչպիսին է շունը։ Իմ սպիտակ շունը շատ հավատարիմ է։ Նա նաև արագավազ է ու ճարպիկ։ Արտագրելու ենք՝ սպիտակ, հավատարիմ, արագավազ չարպիկ բարերը։ Ուղագրական բառը դարձյալ՝ լսում ենք ց գրում ենք ձ։ Վարժություն 2. Ամբողջացրու նախադասությունները։ Շունը 기շերը հաչեց, նապաստակը վախեցած ասաց։ Արջը զայրացած ասաց՝, ասաց Մարտը հանգիստ ընտունեց։ Գտիր ավելորդը։ Айбубен է, ըտ օ հայություն 4 նկարագրիր թե ինչպիսին է շունը ոճած աղվեսը լինում է չի լինում մի པարավ այդ པարավն իր էը կթում է գնում է ցախ ու հետ բերի որ կրականի կաթը եփի մի աղվես գալիս է գլուխը կողում կաթի ամանը կաթն ուտում པարավը վրայ է հասնում կացին ու տալիս է աղվեսի փոչը կտրում ոճած աղվեսը փախչում է գնում մի քարի վրա կանգնում ոսպես ընտրում տատիկ տատիկ փոչ հստուր կծեմ կծմցեմ գնամ ընկերներից հասնեմ որ ինձ չասեն փոչ հատ աղվես որտեղ է իր པառավն ասում է դե գնա իմ կաթը բեր աղվեսը գնում է կովի մոտ Կարավ, կովիկ կովիկ կաթ դուր ինձ կաթը տանեմ པառավին տամ པառավը փոչ հստա կծեմ կծմցեմ գնամ ընկերներից հասնեմ որ ինձ չասեն փոչ հատ աղվես որտեղ է իր կովն ասում է Դե գնա ինձ համար խոդբեր։ Աղվեսը գնում է արտի մոտ։ Արտիկ-արտիկ խոդտուր ինձ։ Խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը փոչ հստա, կծեմ, կծմցեմ, գնամ անկերներից հասնեմ։ Որ ինձ չասեն, փոչաղվես, որտեղ է իր։ Հարցեր։ Ինչ պատահեց աղվեսին։ Աղվեսնի՞ չէր խնդրում կովից։ Ինչու։ Աղվեսն ինչու գնաց արտի մոտ վարժություն 1 Որոք են ընտանի կենթանիները, որոնք վայրի գրիջ տերում։ Գայլը վայրի կենթանի է, խոզը ընտանի, կրիան վայրի, կովը ընտանի, աղվեսը վայրի, արջը վայրի, ձին ընտանի, ոչխարը ընտանի։ Որ ընտանի կենթանիների մասին կարթածիր բնագրում։ Կովի ուղագրական բառն է փաղջել։ Վարժություն 2։ Բախտ արմատով եւ դժ աւոր ան աճանցներով կազմիր բարը։ Ինչ կարող ես ասել այդ բառերի մասին։ Դժբախտ, բախտաւոր, անբախտ։ Այդ բառերի մասին կարող ենք ասել հետեւյալը։ Երբ բախտը միանում է դժ եւ ան աճանցներին, ստանում է բացասական իմաստ։ Երբ միանում է աւոր աճանցին, ստանում է դրական իմաստ։ Առած Աղվես ն իր փոչն է վկա բերում Արտն ասում է դե գնա ինձ համար ջուր բեր Աղվեսը գնում է աղբյուրի մոտ Աղբյուր աղբյուր ջուրտուր ինձ ջուրը տանեմ արտին տամ արտը ինձ խոտ տա խոտը տանեմ կովին տամ կովը ինձ կաթ տա կաթը տանեմ পাড়ավին տամ পাড়ավը փոչը տա կծեմ կծմցեմ գնամ ընկերներիս հասնեմ որ ինձ չասեն փոչա տաղվես որտեղ է իր Աղբյուրն ասում է՝ դե գնա քուջբեր։ Աղվեսը գնում է աղջկա մոտ։ Աղջիկ աղջիկ, քուջը դուր ինձ։ Քուջը տանեմ աղբյուրին տամ։ Աղբյուրը ինձ ջուր տա։ Ջուրը տանեմ արտին տամ։ Արտը ինձ խոտ տա։ Խոտը տանեմ կովին տամ։ Կովը ինձ կաթ տա։ Կաթը տանեմ պարավին տամ։ Պարավը ոչ հստա։ Կծեմ, կծմցեմ, գնամ անկերներիս հասնեմ։ Որ ինձ չասեն՝ փոճա տաղվես, որտեղ էիր ważutyun 1 Kazmir barri verchin 3 tarerov sks'vogh nor barr khark' qtik tiknik enker kerakur gisher sheram vorteg teghatarap harmar marmin ważutyun 2 gtir vor kenthanin inch' e anum yev grir tetrum shun'a hachume katun mlavume kov'a barrachume zin khrkhnchume Այծը մկկում է։ Վարժություն 3։ Պոչ արմատով եւ ան աոր աճանցներով կազմիր երկու բառ։ Պոչավոր, անպոչ։ Ինչ կարող ես ասել այդ բառերի մասին։ Այդ բառերը իրար հականիշ են։ Վարժություն 4։ Շառունակիր։ Միս, մսեղեն։ Կտոր, կտորեղեն, բանջար, բանջարեղեն։ Հաց, հացեղեն, ջուր ջերեն Վարժություն 5. Շարունակիր։ Սեր, անսեր, գլուխ, անգլուխ, սիրտ, անսիրտ, մազ, անմազ, ձուն, անձուն։ Աղջիկն ասում է. «Դե գնա ուլունք բեր ինձ համար»։ Աղվեսը գնում է ճարճու մոտ։ Ճարճի, ճարճի, ուլունք դուր ինձ։ Ուլունքը տանեմ աղջիկ կանտամ։ Աղջիկը ինձ կուշտա կուժը տանեմ, աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը փոճը տա, կծեմ, կծմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն, փոճը տաղվես, որտեղ է իր, ճարջին ասում է, դե գնա ինձ համար զուբեր, աղվեսը գնում է հավի մոտ, հավիկ-հավիկ Ձու ձոտուր ինձ։ Ձուն տանեմ չարչուն տամ։ Չարչին ինձ ուլունք տա։ Ուլուքը տանեմ աղջիկան տամ։ Աղջիկն ինձ քուջ տա։ Քուջը տանեմ աղբյուրին տամ։ Աղբյուրն ինձ ջուր տա։ Ջուրը տանեմ արտին տամ։ Արտը ինձ խոտ տա։ Խոտը տանեմ կովին տամ։ Կովը ինձ կաթ տա։ Կաթը տանեմ պառավին տամ։ Պառավը փոչ հստա, կցեմ, կծմցեմ, գնամ անկերներիս հասնեմ։ Որինչ չասեն, օչա տաղվես, որտեղ է իր։ Հարցեր։ Որիշ ու մոտ գնաց աղվեսը եւ ինչ խնդրեց։ Աղվեսն ինչ պիտի աներ՝ կուժը։ Աղվեսն ինչ է խնդրում՝ մաներ, մուներ, բաներ, վաճառող ճարճուց։ Ինչու։ Աղվեսն ինչու է գնում հավի մոտ։ Խնդուկ։ Սուսչուհին. Ես հաննար արել եի շարադրություն գրել աղվեսի մասին երկու էջի չափով։ Իսկ նույնպես edges գրել։ Ես գրելեմ փոչատ աղվեսի մասին։ Հավն ասում է. «Դե գնա ինձ համար կուտ բեր»։ Աղվեսը գնում է կալվորի մոտ։ Կալվոր, կալվոր, կուտ դուր ինձ։ Կուտը տանեմ հավին տամ։ Հավը ինձ ծուտա։ Ծուն տանեմ ճարչուն տամ։ Ճարչին ինձ ուլունք տա։ Ուլունքը տանեմ աղջիկան տամ։ Աղջիկն ինձ կուժ տա։ Կուժը տանեմ աղբյուրին տամ։ Աղբյուրն են ինձ ջուր տա։ Ջուրը տանեմ արտին տամ։ Արտը ինձ խոտ տա։ Խոտը տանեմ կովին տամ կովը ինց կաթ տա կաթը տանեմ պարավին տամ պարավը փոչը տա կծեմ կծմցեմ գնամ ընկերներիս հասնեմ որ ինձ չասեն ոչ հատ աղվես որտեղ է իր կալվորի մեղքը գալիս է մի բուրկ ուտ է տալիս աղվեսը կուտը տանում է հավին հավը ծու է տալիս ձուն տանում է չարչուն չարչին ուլունք է տալիս ուլունքը տանում է աղջկան Աղջիկը կուժ է տալիս։ Կուժը տանում է աղբյուրին, աղբյուրը ջուր է տալիս։ Ջուրը տանում է արտին, արտը խոտ է տալիս։ Խոտը տանում է կովին, կովը կաթ է տալիս։ Կաթը տանում է পাড়ավին, পাড়ավը ոչը տալիս է իրեն, կծում է, կծմծում, բազում է գնում իր ընկերներին հասնում։ Հարցեր։ Աղվեսը մի բուրգ կուտնումից ուզեց եւ ինչի համար։ Աղվեսը ինչպես կարողացավ կծել կծմցել իր ոճը։ Ընկերներիդ հետ քննարկիր։ Ինչ կտapatահեր, եթե կալ որնél չխխճ ար աղվեսին։ Ինչ կաներ աղվեսը, որինի շարունակություն։ Աղվեսն ինչու չէր ուզում, որ ընկերներն իրեն փոչ հատ ասեն։ Վարժություն 1։ Աղուսակում գտիր աղվեսի խնդրած առարկաների անունները։ Ա Սա ինքնուրույն կգտնեք վարժություն 2 Ամբողջացրու շղթան եւ գրիր տետրում. Պարավ, կով, արտ, աղբյուր, աղչիկ, չարչի, հավ, կալվոր։ Վարժություն 3. Եթե ընտրես ճիշտ բառը, ապա կհիշես քո իմացած առածը։ Փորձված աղվեսը 2 վոտկով ընկնում է հակարդը։ Ուղագրական բառը՝ մեղք։ 3 արչի հեքիաթը Մի աղջիկ ելինում։ Մի անգամ այս աղջիկը անտառ ե գնում։ Անտառում մոլորվում է, վերադարձի ճամփան չի գտնում։ Գալիս է դեմառնու մի տնակին։ Դուռը բաց է լինում։ Նայում է տեսնում տանը ոչ ոք չկա։ Ներս է մտնում։ Դու մի ասա, այս տնակում երեք արջ չի ապրում։ Հայրը, մայրը եւ նրանց քոթոթը։ Նրանք այդ ժամանակ գնացած են լինում անտառում մանգալու։ Տնակն ունենում է երկու սենյակ. մեկը սեղանատուն, մյուսը ննջարան։ Աղջիկը սեղանատուն եմ մտնում, տեսնում սեղանին դրված 3 համանապուր։ Առաջինը հորամանը, մեծ է լինում։ Երկրորդը մորամանը, միջակ։ Երրորդը քոծոթի ամանը, փոքրիկ։ Ամեն մի ամանի մոտ էլ միմի գտալ ենինում՝ մեծ, միջակ ու փոքր։ Աղջիկը վերցնում է մեծ գտալը ուտոմ մեծ ամանից։ Ան համելինում։ Հետո վերցնում է միջակ գտալը ուտոմ միջակ ամանից։ Դուրը չի գալիս։ Հետո վերցնում է փոքր գտալը ուտոմ փոքր ամանից։ Տեսնում է փոքր ամանի ապուրը համ է ըղ։ Հարցը. Ինչ արեց 안տարուն մոլորված աղջիկը։ Աղջիկն ինչու չի ուտում մեծ միջակ ամաններից, այլ ուտում է փոքրից։ Բարոյություն մեկ։ Կազմիր բառի վերջին երկու տառով սկսվող նոր բառ։ Պատասխան. 안տուն, դանդաղ, աղաման, տակ, ակնոց, ահա, համեղ, հետքեր, երազ, այկի, գինի։ Բառություն 2. Ինչ բառը գրված. գտիր բաղադրիչները եւ դրանցով կազմիր նոր բառեր։ Սեղան, տուն, բառություն 3. Որ գազանի բնորոշ հատկանիշներն են։ Մեղրասեր է, ծուրտ հատեր ունի, բրթոտ է, փնփնթան է, արջն է։ Ուղագրական բառերն են՝ վերադարձ, ճամփա։ Վերադարձ բառի մեջ լսում ենք ց, գրում ենք ձ, ճամփա բառի մեջ լսում ենք ն, գրում ենք մ։ Աղջիկն ուզում է նստել։ Տեսնում է 3 աթոր։ Մեկը մեծ, մյուսը միջակ, երրորդը փոքր բարձրանում է մեծ աթորին անգնում է նստում է միջա աթորին անհար մար է նստում է փոքր աթորին շատ հար մար է լինում վերցնում է փոքր ամանը դնում ծնկերին ու սկսում փոքր գտալով ուտել ուտում է կշտանում ու սկսում աթորով ճոճվել աթորը կոտրվում է աղցիկը վայր է ընկնում վեր է կենում ու մտնում միոս սենյակը միոս սենյակում երեք մաղճակալ է լինում 1-ը մեծ, մյուսը միչակ, երրորդը փոքր։ Պարկում է մեծ մահճակալին, տեսնում է շատ է լայն։ Միչակին է պարկում, տեսնում է շատ է բարձր։ Փոքրի վրա է պարկում, տեսնում է հենց իրենն է որ կա ու քնում է։ Ար children-ը քաղցած գալիս են որ ճաշեն։ Հայրը մոտենում է իր ամանին, նայում է ու զարհուրելի գොරում։ Իսով է գերելի մամանից։ Հայրը մոտենում է իր ամանին ու փնփնթում։ Այս ո՞վ է գերելի մամանից։ Քոթոթն էл, որ տեսնում է իր դատարկ ամանը գրմռում է։ Այս ո՞վ է գերելի մապուրը։ Հարցեր։ Աղջիկը ո՞ր ա <th>ռն ընտրեց եւ ինչու։ Ինչ է անում աղջիկը ուտելուց հետո։ Ինչ նկատեցին քաղցած արchildren երբ մտան տուն։ Ուղագրական բառերն են։ Երորդ գրվում է երկուրայով՝ գտալ։ Նսում ենք տ, գրում ենք դ։ Վարժություն 1 նախադասությունները կանտվեն վերականքնիր եւ գրիր տետրում իշիր թե որ բնագրին են վերաբերվում այս նախադասությունները եթե ճափավոր ուտես եւ աշխատես առողջ կլինես եթե ագահաբար ուտես եւ չաշխատես հիվանդ կլինես վերաբերվում է թակավորի եւ աղքատ գյուղացու հեքիաթին վարժություն 2 շարունակիր առյուծ կորյոն արջ քոթոթ ոչխար գառ կով հորձ այծ ուլիկ խոզ խոզուկ բառազույգերը գրիր տետրում հայրը նայում է իրաթորին ու գոռում այսով է նստելի մաթորին ու տեղից շարժել մայրն է նայում իրաթորին եւ փնփնթում այսով է նստելի մաթորին ու տեղից շարժել քոթոթն է նայում իր կոտրվածաթորին ու գրմռում այսով է նստելի մաթորին ու կոտրել Մտնում են՝ միուս սենյակը։ Հայրը նայում է իր մահճակալին ու գොරում։ Այս ով է ապարկել իմ անկողնուն ու ծրորել։ Մայրը նայում է իր մահճակալին ու փնփնցում։ Այս ով է ապարկել իմ անկողնուն ու ծրորել։ Քոթոթն են նայում իր անկողնուն ու գրմրում։ Այս ով է ապարկել իմ անկողնուն։ Հանկարծ աղջիկան նկատում է ու այնպես ճղճղու կարծես մορթում են իրեն։ Այս ով է գտել են բռնեցեք։ Վայ, վայ, բռնեցեք։ Եվ ուզում է աղջիկան կծել։ Աղջիկը վախից վեր է թրջում, աչքերը բացանում եւ տեսնում, որ այս բոլորը երազեր։ Խարց։ Արchildren ինչպես վերաբերվեցին աղջկա արածներին։ Վարժություն 1։ Բան կատիր հետեւյալ բառերը եւ գրիշտ եթրում։ Բարձ ռյալ նել։ Վերց նել։ Կշ տա nal punt punt tal go ter vel վարժություն 2 Պատմիք քո երազներից 1-ը վարժություն 3 Այսով է նստել իմ աթորին նախադասությունն ասա այնպես ինչպես ասում են հայերարճը մայրարճը քո թոթը Ուղագրական բարերն են Պարգել Ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Մորթել, ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Վարժություն 4։ Օրինի մի պատմություն նկարի շուրջ։ Առաջադրում է դիրքը։ Վարժություն 1։ Այո՞ թե ոչ։ Յուրախանչուր հարցին պատասխանիր՝ այո կամ ոչ։ Կովը խրխնջում է։ Ոչ։ Կատուն բույն է հյուսում։ Ոչ։ Ձյուրը աղի լինում է։ Այո, համակարգիչը թրջում է, ոչ։ Ջայլամը երկու ոդք ունի։ Այո, սխալ նախադասությունները ճշտիր եւ գրիր։ Օրինակ, կովը բառաչում է։ Վարժություն 2։ Գրիր այս տառերի անունները, կարթա թե ինչ է գախտնագրված։ Սոդան ուշակեն ուշանում են։ Վարժություն 3։ Հարոստ, առողջ եւ աշխատել բառերը օկտագորցիր նախադասությունների մեջ։ Օրինակ Լավ է հարուստ լինել մթքով կամ փողով։ Առողջ լինելու համար պետք է ամեն օր սպորտով զբաղվել։ Աշխատել է գեղեցկացումը Մարթուն։ Բարոյություն 4։ Լրացրու նախադասությունները։ Ձեղին տերևները ընկնում էին։ Ձեր կողնին կրանում էր։ Բարոյություն 5։ Ինչպես են տեղաշարժվում։ Մարթը, ձուկը, թրչունը, մորեխը, շունը, օցը։ Մարթը քայլում է, զու կլողում է, թրճունը թրճում է, մորեխը ցածկոտում է, շունը քայլում է, օցը սողում է։ Վարժություն 6. Նույն տառեր։ Բարի բոլոր տառերով կազմիր նոր բառ։ Օրինակ՝ ամրակ կամար։ Նյութ թույն լծել, ծլել, ուզել, լեզու։ Վարժություն 7. Շառունակիր։ Զայն, զայնել երազ երազել ուրախ ուրախանալ ճպիտ ճպտալ անձրև անձրևել որոշիր բարերին տրվող հարցերը ինչ անել ինչ լինել վարժություն 8 որն է ավելորտը ինչու առու գետ ծով ջրվեր հեղեղ ավելորտը հեղեղը թեև այնույնու վես ջրից է բաղկացած սակայն մշտական բնույթ ունի Օրինակ առոն, գետը, ծովը եւ ջրվեժը ունեն իրենց հատուկ տեղը երկրագնդի վրա, սակայն հեղեղը ճունի։ Այն առաջանում է անձրևից եւ հոսելով լցվում ծով կամ օվկիանոս կամ գետ։ Երկնից 3 խնձոր ընկավ։ Ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ Այս բաժնի հեքիաթներից ո՞րն առավել դուր եկավ։ Պատմիր դրա համար ո՞ត բովանդակությունը։ Իշիր այն հեքիաթի վերնագիրը, որի հերոսը Շարոնակ Պարծենում էր։ Նկարազարդի՞ քեզ դուր եկած հեքիաթը, նկարածդ Պադմիր։ Որոշիր, թե ո՞նց ertsած հեքիաթներում նկարագրված ո՞ր դեպքերը կարող են իրական լինել, որոնք ոչ։ Հորինիր մի հեքիաթ, որի հերոսները քո սիրելի ընտանիներն են։ Ինչ են զովորեցնում ես հեքիաթերը։ Ո՞ր հեքիաթագրին է սիրում։ Կարո՞ղ ես հիշել նրա գրած հեքիաթներից մեկը եւ պատմել ընկերներից։ Փոքր ժամանակ, երբ դեռ կարդալ չգիտեի իր, ո՞վ էր քեզ համար հեքիաթ կարդում կամ պատմում։ Հիշու՞մ ես այդ հեքիաթները։ Պատմի դրանցից մեկը։ Այս բաժնում դու ցանոթացար նախադասությանը։ Քեզ դուր եկավ այդ ցանոթությունը։ Պատմի դրա մասին։ Գտիր քեզ ցանոթ հեքիաթների հերոսներին, անոնները գրիր տետրում։